Կրքերը եռում են Երևանի ավականու նիստում, չզեկուցվող հարցերի փաթեթն ընդունելուց հետո, ինչպես ինքն էր բնորոշել, բետոնե նյարդեր ունեցող քաղաքապետը հունից դուրս եկավ։ Ձեր քուչում չեք, խնդրում եմ մի քիչ չափավոր, շատ եք լոճվում։ Ավինյանն այս արտահայտությունը նիստում կրկնեց մի քանի անգամ։ Երբ որ ես ասում եմ շատ եք լոճվում, ուրեմն ճիշտ եմ ասում, որովհետև շատ եք լոճվում, շատ եք լոճվել, հարգելի գործընկերներ, ու այս ձեր լայնքը հեսա կնեղացնենք, որովհետև դուք ձեր լեզվի այս ելևեջները, դուք մեկ-մեկ արդեն ոնց որ իրականում խառնում եք։ Քաղաքապետը չմոռացավ ասել, որ իրենք շատ համեստ ուզուսպ են, հետևաբար դա պետք չէ չարաշահել, իսկ սա ընդդիմադիրների վերջին նախազգուշացումն է։ Զգուշացնում եմ ձեզ, բոլորիդ, այս ռեպլիկներ անողներիդ, ապերավատ լնողներին, են ովքեր որ մտածում են, որ իրականում իրանց քուչում է լավ լռություն ասեցի, այսքան ժամանակ ինքնադրսևորվել եք, հիմա լռեք և ուշադիր լսեք։ Ավականու ընդդիմադիր անդամները չլռեցին ու չնստեցին, ինչպես հորդորում էր Ավինյանը։ Նրա բնորոշմամբ ընդդիմության օրակարգը տորիչելյան դատարկություն է, դա էլ փորձում են լցնել աղմուկով։ Դուք մի խառնվեք, նստեք։ Իսկ լեզվակռիվը սկսվեց ու շարունակվեց տեղական տուրքերի և վճարների 2026-ի չզեկուցվող փաթեթի քննարկման ժամանակ։ Այս նախագծերը ներառում են նաև կարմիր գծերի և հանրային տրանսպորտի վճարները։ Ըստ այդմ, հաջորդ տարի ևս կարմիր գծերի համար կպահպանվեն վճարների գործող չափերը։ Ընդդիմադիրները ցանկանում էին, որ նախագիծը զեկուցվի։ Մայր Հայաստան խմբակցության ավականու անդամ Մեսրոպ Մանուկյանը Հանրապետություն և Հանրային ձայն խմբակցությունների անդամներին անվանեց ՔՊ-ին ծառայողներ։ Դժբախտաբար կյանքում երկու գույն կա սևը ու սպիտակը, մոխրագույնը չկա, ու ինքներդ ձեզ մի խաբեք, որ դուք մեջտեղն եք, դուք այսօր մրոտ եք, դուք այսօր սև եք։ Հանրային ձայնից Վահան Ավագյանն էլ նշեց, որ չի ցանկանում անդրադառնալ քաղաքական խոտանների խոսքերին, որոնք օդում կախված են ինչպես փուչիկներ, իսկ Հանրապետություն խմբակցության անդամի սրտով չէր քվեարկությունների ժամանակ հնչած մի արտահայտություն։ Մի հատ արտահայտություն արեցիք, ասեք ով քվեարկես թե չքվեարկես Նիկոլա կնա։ Եկեք այտենց խոսույթ մի բերեք այս դալիճ, որովհետև ես էլ լիքը բաներ կասեմ հետո քվեարկությունների վերաբերյալ, դրա պատասխաններն էլ կտամ քաղաքականապես էլ փողոցով էլ։ Մանուկ Սուքասյանի համար անհասկանալի են Ավինյանի կոշտ հայտարարությունները։ Այդ ինչը իրենց հետ ցանկանում անել քաղաքապետը։ Այդ որ բան եք անում, դա ինչ որ սպառնալիքի էլեմենտներով բան, այս ինչ պետք է անեք, շատ ոստիկան կանչեք, դահլիճից դուրս հանեք, էլի։ Մեկ էլ շատ բան եք Ստեփանյան Գևորգի մեքենան վառեն։ Վերջացավ հերթական աղմուկի ժամանակ ասաց Տիգրան Ավինյանը, նիստի ընթացքում արդեն ամեն ինչ ասվել էր։ Վсё, բոլոր արաները իրար ասեցինք, անցանք առաջ։ Առաջ անցնել չստացվեց, կռվով սկսված նիստը նույն կերպ էլ շարունակվեց։ Շշերը հանգիստ թողեք։ Վсё։ Իզաբելլա Հովանիսյան, Էպիկենտրոն։